Ուի, շնորհակալություն։ Տիկին Բաթյան, նախ ուզում եմ իմանալ երեկվա իմ բարձրացրած հարցը տուն ինտերնատի թոշակառուների կենսաթոշակ ստանալու հետ կապված։ Հարցը կարգավորվել է թե ոչ։ Իմ մտահոգությունը գիտեք ինչում է, որ երկու հիմնարկներն էլ նույն նախարարության ենթակայության տակ են, բայց ես համակարգման խնդիր եմ տեսնում։ Երկրորդը ծրագրերի հետ կապված, այնքան չենք կարողացել նույնականացնել անձանց, որ որոշ քաղաքացիներ կարողացել են սոցիալական ծրագրերի երեք ծրագրից օգտվել, իսկ որոշները ոչ մի ծրագրից։ Երկրորդը, պարոն Պապիկյանը նշեց, որ մարզպետարաններում կրճատումներ չեն արվել, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, մինչդեռ սոցիալական հարցերի նախարարությունը իր ԲՍՓ-ների վերաձևավորման արդյունքում 20 տասնյակից ավել մարդկանց աշխատանքից ազատել է եւ նրանք հիմա համալրում են սոցիալապես անապահով ընտանիքների շարքերը։ Այս հարցերի մասին խնդրում եմ պարզաբանումներ տվեք։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է երեկվա հարցին թիվ 1 տուն ինտերնատի հետ կապված, ասեմ, որ նախ կառույցներ, որ երկու կառույցները նկատի ունեք, չգիտեմ, երևի նկատի ունեք Հայփոստը եւ թիվ 1-ը։ Հայփոստը մեր ենթակայությամբ չի գործում, այլ այն անցել է բարձր տեխնոլոգիաների նախարարության ենթակայության, բայց մեր ենթակայությամբ է գործում այո թիվ 1 տուն ինտերնատը։ Երեք ճշտեցինք, խնդիրը այն է, որ քանի որ կարանտին է հայտարարված, այսինքն մուտքը պետք է հատուկ միջոցներով լինի, հատուկ պաշտպանիչ միջոցներով, եւ այդտեղ դժվարություններ են գոյացել։ Մենք հանձնարարել ենք, որ այսօր արդեն գտնեն միջոցներ, այդ թվում տնորենի միջոցով, որպեսզի տնորենը ստանա գումարը, ցուցակով կարողանա բաժանել եւ վերադարձնել, այնպես որ այսօր այդ հարցը պետք է որ լուծված լինի։ Ինչ վերաբերում է ծրագրերի նույնականացմանը, նշեմ, որ մի քանի անգամ նշել եմ այս մասին Տիկին Գրիգորյան, բայց նորից հիշեցնեմ, որ նույնականացումը չի արվում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից։ Մենք ամբողջությամբ հավաքագրում ենք նոր տվյալներ նոր մարդկանց մասին, և դա անում ենք տարբեր բազաների միջոցով, այսինքն ԿԿԱԳ-ի, ՊԵԿ-ի, բնակչության պետական ռեգիստրի և ելի շատ այլ, ուրեմն, շտեմարանների միջոցով։ Եվ ծրագրերում այո կային դեպքեր, երբ մարդիկ կարող էին օգտվել մեկ կամ երկու և նույնիսկ երեք ծրագրերից, եթե դրա արգելքը չկար, այնպես որ համոզված չեմ, որ դա նույնականացման խնդիր է։ Իհարկե չեմ բացառում և նորից եմ կրկնում, որ նույնականացումը այո շատ դժվար է, որովհետև տարիներ շարունակ մենք չենք ունեցել այդ էլեկտրոնային բազաները, և մենք ասելով կրկին նկատի չունեմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, մենք ընդամենը վճարող, ուրեմն, կառույցն ենք, որ այդ բազաները համադրելով վճարումն է իրականացնում։ Այստեղ այո կարող են լինել խնդիրներ։ Ինչ վերաբերում է ԲՍՓ-ներին, այս բարեփոխումը արվել է 2020 թվականին, բայց ինձ համար շատ զարմանալի է, երբ տարիներ շարունակ խոսվում էր ԲՍՓ-ների կոռուպցիոն, ուրեմն, մեխանիզմների, ռիսկերի այդ խնդիրների մասին, և դա դիտվում էր, այսպես ասած, Աքիլեսյան գարշապար մեր ոլորտում, և հիմա այդ բարեփոխումների արդյունքում մենք ընդամենը երկու բան ենք իրականացրել։ Նախ պարզեցրել ենք ընթացակարգը, որովհետև գիտեք, որ հաշմանդամության գնահատման նոր համակարգ ենք ներդնում, բայց քանի որ այդ համակարգը պետք է ներդնենք 20 թվականից, մենք ժամանակավոր բարեփոխում ենք անում նաև ԲՍՓ ոլորտում։ Եթե արձագանքեք, կասեմ, թե ինչպիսի բարեփոխում ենք իրականացնել և ձեր բարձրացած խնդիրը ինչպես է լուծվում։ Արձագանքեք, խնդրեմ։ Հիմնական աշխատանքից դուրս են մնացել ԲՍՓ-ների վիճակագիրները։ Ես չեմ կարծում, որ վիճակագիրները կոռուպցիոն ինչ-որ մեխանիզմների մեջ են եղել։ Դա է խնդիրը, և հիմա տասնյակ քաղաքացիներ այս օրերին, երբ որ կանգնած ենք սոցիալական բազմաթիվ խնդիրների առջև, կրճատվել են և նստել են տանը, համալրելով սոցիալապես անապահով ընտանիքների շարքերը, որովհետև բոլորս գիտենք, որ մարզերում շատ սուղ են աշխատատեղերը, և շատ ընտանիքներում միակ աշխատողը այդ ԲՍՓ-ի աշխատողն էր։ Շնորհակալություն, նախ պարզաբանեմ, որ որևէ մեկ աշխատանքից չի ազատվել կոռուպցիոն, ուրեմն, ինչ-որ մեխանիզմներում ընդգրկվելու համար։ Այդպիսի կասկածների դեպքում մենք դիմում ենք իրավապահներին, և ձեր կարծիքը, թե իրենք կարող են ներգրաված լինել, թե ոչ, թույլ տվեք պնդում չանել կամ չհամաձայնել ձեզ հետ, որովհետև որևէ մեկը մեզանից չգիտի, թե ով է ներգրաված, բացի իրավապահ մարմիններից։ Այս դեպքում մենք արել ենք
հետևյալ բարեփոխումը մենք կրճատել ենք հանձնաժողովները, այսինքն չենք ունենք հիմա հստակ տարածքային հանձնաժողովներ, ունենք ադմինիստրատորներ, ներգրավել ենք ադմինիստրատորների, որոնք աշխատում են մեկ գործակալության ներքո եւ ունենք շրջիկ հանձնաժողով, որովհետեւ պարզեցված կարգով վերափորձակնությունները դադարեցվել են, այսինքն դրանք իրականացվում են ոչ թե բուն փորձակնությունների միջոցով, այլ փաստաթղթային եղանակով։ Ուստի ավելի շատ աշխատողների եւ հանձնաժողովների այդ թվում բուժ վիճակագրերի կարիք մենք այսօր չունենք։ Մենք ունենք ադմինիստրատորների կարիք եւ շրջիկ հանձնաժողովի, որը մենք ստեղծել ենք մեկ տարվա համար։ Շնորհակալ եմ։